Մենք 2002 թվից ID քարտը դարձրել ենք պարտադիր բոլորի համար, այո, բոլորի համար, բայց բոլորի համար, այո, բոլորի համար, բայց իսկականից բոլորի համար, այո, իսկականից բոլոր նշանակում է բոլոր, այսինքն հիմա պատուհանից ում որ ցույց տանք իրանց համար էլա պարտադիր, այո, բոլոր նշանակում է բոլոր, մեր մոտ բոլորը գիտեք ինչ նշանակում, եկեք գնանք ցանկացած որոշում նայենք, ցանկացած օրենք նայենք, բոլոր նշանակում է, բացի սրանից, պարտադիր է բոլորի համար, բայց բացի ունենք եւս 47 կատեգորիա, որը բոլորի մեջ չի մտնում, ինչու ու բոլորը լեգիտիմ, նայես, հա ոնց կարելի է, դե ամոթ չի, օրենքը ամոթ չի, մարդկանց վրա տարածես, բայց բոլորի համար, բայց օրենքի գերակայությունը, օրենքի իշխանությունը, թափանցիկությունը, բոլորի համար, բոլորը պետք է լինեն թափանցիկ, իհարկե բոլորը պետք է լինեն, բայց 87 կատեգորիա կա, որ եկեք պետք չի իրանք լինեն թափանցիկ, որտեվ իրանք մեկը ցույց տալու բան չունեն, եթե մեկը ցույց տալու բան չունի, ինչի լինի թափանցիկ, պարզվում է, որ տենց գնում ենք, պարզվում է Հայաստանում 4-5 հոգի կա, որ բան ունի ցույց տալու, մնացած բոլորը դե խի պետք է բան ցույց տան, լավ 14, լավ 100, ասենք այս սենյակում նստածները եւ 1-2 ուրիշ սենյակում վերջ, պարտադիր, բայց պարտադիր է բոլորի համար, բայց ընդ մի հատ անցումային դրույթ կա, որ դե 1200 տող կատեգորիայի համար դա չի վերաբերվում նենց ամեն ինչը, սենց պետություն չենք դառնա սենց մենք, չենք դառնա ու դրա համար էլ չենք դառնում, ամեն ինչը, մեր մոտ ամեն ինչը ընդ որում ամեն ինչի մեջ կա, քրեական օրենսգրքում գրած չի մեկական կատեգորիաներ, որ դա իրան չի վերաբերվում, քրեական դատավարության օրենսգրքում, քաղաքացիական երթևեկության կանոնների մեջ, երթևեկության կանոնը վերաբերվում է նրան, ով կռուտոյ չի, էդ էլ նայած, մարդ կա, որ արագության խախտման կռուտոյ է, բայց լուսացույցի տակ կանգնելու դեպքում կռուտոյ չի, և այդպես շարունակ, դրա համար է օրենքի նկատմամբ մեր երկրում էս է վերաբերմունքը, որովհետև դե թե օրենք ստիպված ես, ուրեմն ինչքան էս կյանքում չունես բան արած, վաստակած, որ ստիպված ես օրենքով ապրել, ոնց էս կյանքում բայց դպրոց, մանկապարտեզ, բու, աշխատավարձ, վերջը քուչա կա, վերջը բան կա, ծնունդ կա, այդքան չունես քո կյանքում արած, որ բան ունենաս, բացառություններ ունենաս։ Ոստեղ պրոբլեմը ես բանից գրում եմ, ես Էստոնիայից գրառում եմ անում, Տալինից, նայում եմ ասում եմ, ոնց կարա էլի քաղաքը սենց բան լինի, հլան հենց բան էի գրել, այդ խեղճ էստոնացիք արդարանում էին, ասում են դե գիտես գարուն է բան, երևի տեսել էին գրառումները, որ ասում են դե գարուն է բան, տենց մի քիչ լավ է մաքրացելի, նկատվում են այնքան վատ էին զգում, որ ես տենց ուժեղ տպավորության տակ եմ մնացել, թե ոնց կարա քաղաքը այսքան մաքուր լինի, պատկերացրիք չէ, ասում են դե գարուն է բան, հիմի մի քիչ շատ է մաքրված էլի, դե տենց մեր ամառ աշնան դեմը այսքան մաքուր չի լինի, ասենք մարդիկ նեղվել էին, որ ես մարդ հայք է ուրիշ երկրից և տենց տպավորվել է։ Մեր արձագանքը, ինչ եմ գրում, ասում եմ, քաղաքը սենց մաքուր կարա լինի այն դեպքում, եթե մաքրողը երբ որ մաքրում է, հետևից կեղտոտողի պակաս կա։ Այսինքն հետևից կեղտոտողի պակաս կա, այսինքն մաքրելուց հետո քիչ են մարդիկ կամ չկան, որ ծխում գցում են, բան ուտում գցում են, խմում գցում են, ուղղակի գցում են, ասում եմ էստոնացիք վատ են զգացել, ասում են գարնանային աշխատանքներ են արված, տենց համընկել է, մեր արձագանքը, քաղաքապետը, նախարարը, վարչության պետը, բանը, այն ժեկի պետը, այն
Ժողովուրդ ինչքան կարելի է վայ այսօր չեմ բերե բանի Մեսրոպ Մաշտոցի այդ առակացի առաջին ինչքան կարելի է սենց բան անել պատտվել անընդհատ կողքով շրջանցել իրականությունը ես չեմ ասում Հայաստանի պաշտոնյաները լավն են ես ասում եմ քաղաքը կարա մաքուր լինի մենակ այն պարագայում երբ որ մաքրելուց հետո շպրտողները աղբը թափողները եւ ծխել գցողները քիչ են չէ բարձ բան եմ անում կարանք էքսպերիմենտ անենք հիմա գնամ գրառում անեմ բացենք տենենք տակը ինչա գրած քաղաքապետը վարչապետը նախարարը ժողովուրդ ինչ կապ ունի ես եմ մեղավոր որ մենք ծխում գցում ենք ես 2004 թվականից չեմ ծխում Կներեք, սենց էլի կես ժամանոց սեղում արի, բայց դե են, որ ասում են, ես կանից հետո համեցեք վարան